Են ոնց եք ժողովուրդ հուսով եմ լավ եք։ Ինում ես, հա։ Ահա, գնաց լայվ, ես տեսնում եմ, որ կա լայվ։ Դավ, ես Facebook-ը ես փակում եմ անձամբ։ Բարև ձեզ, սիրելի տրայատլոնա հետաքրքրասերներ, մենք մի քանի վայրկյան տանք միջև բոլորը մեզ միանան notification-ը հասցնեն սեղմել, գալ, հավաքվել ու սկսենք մեր առաջի զրույցը, որը տես հետաքրքիր է շատ լինելու, ինչ որ բաներ են բացահայտվելու եւ Վահագի մոտ ինչ որ մեկը հետեւով անցավ։ Դա Կալիֆոռնիայի տրիաթլոնի չեմպիոնն էր ժամանակին։ Ասել նահանգապետն էր, վաղ։ 6-7 տարի առաջ Նախքին նահանգապետ Շվարցնեգերը։ 6-7 տարի առաջ Կալիֆոռնիայի չեմպիոնն էր։ Իր տարիքային խմբում։ Ոնց է, ով է հետևում Facebook-ին, ով է տեսնում, քանի օքի է մեզ արդեն նայում։ Դեռ միանում են 18 հոգի 18 հոգի արդեն մեզ հետևում է, գնալով շատանալու է։ Ինձ թվում է մանրից սկսենք այն ամենաբեյսիկ բաներից, որովհետև այսօր մեզ շատ մարդ է նայելու, ով որ ընդհանրապես հետաքրքրվում այս ամենով։ Ինչ է տրիաթլոնը, ինչի եռամարտ, այդ երեքի ինչ դիսցիպլինաներ են, մեկը հաստատ գիտենք, որ վազքն է։ Եվ վազքն այն հիմնական այն դիսցիպլինան, որով շատերը գալիս են մտնում են տրիաթլոն։ Բայն մյուս երկուսը։ Ամենակարևորը հեծանիվն է, եթե հարցնես, ես հենց հեծանիվով եմ տրիաթլոն։ Կարևորը, հա, կարևորը միանշանակ հեծանիվ եւ լող։ Բայց ինձ թվում է, օքեյ, Վահագը հեծանիվ, ով է եկել հեծանիվից, եկեք ասես ձեր բարձրացնենք։ Քերես հեծանիվ, ով է եկել։ 1, 2 հոգի։ Իսկ վազքի միջոցով ով է եկել։ 1, 2, 3։ Եկել ենք վազք։ Տեսնում եք, բոլորին բերում է ի վերջո վազքը եւ այո, նրանք ովքեր զբաղվում են վազքով, մտածում են ինչ որ պահի, օքեյ, հասանք, վազեցինք կիսամարաթոն, վազեցինք արդեն մարաթոն, ինչ որ մի հատ նոր զգացմունք ենք փնտրում ու այդտեղ, նու գոնե ես գալիս ենք եռամարտ։ Ես ցանկանայի մի հատ sense պատտվենք ու յուրաքանչյուրը նախ ներկայանա ու մի նախադասությամբ փորձի բացատրել ինչի ինքը Նո սկսենք Վահագից, Վահագն, որպես սենսեի։ Աղնեմ, ես եկել եմ եռամարտ սիգարետից ու գինուց։ Ինչու? Դարդից։ Ես եթե ավելի լուրջ չէ։ Ունեի մի հատ ընկեր, որը շատ էր սիրում միշտ ինձ բռնել ծեծեր։ Հիմա ցավոք Հայաստանում չի որ մի հատ բռնեմ ես իրան ծեծեմ, փախել է Նյու Յորք։ Ժամանակ առ ժամանակ ինձ ծեծում էր ու մի օր էլ ասեց ուժեղ տղա ես դու, արի մի հատ ծեծելուց չես կարող պաշտպանվես, քեզ միշտ ծեծում եմ, արի հեծանիվ փորձենք, տենամ կարաս, հեծանիվով փախնես ինձանից։ Երկու հատ հեծանիվ ուներ, քշեցինք, պարզվեց կարում են։ Հետո հեծանիվ քշեցի, միջև հասա մի հատ ֆրանսիացի, ես այն հեքիաթի եմ նման։ Այդ ֆրանսիացին ասեց աբեր, դու հեծանիվը ապուչ մենակ մի քշի։ Ասիխի, ասեց որովհետև իմաստ չունի։ Ուղղակի մենակ հեծանիվ քշել, եթե կարաս 3 տարբեր բաներ ան։ Ասի ինչ 3 տարբեր բան։ Դե բա վազք լող։ Ասի օքեյ։ Ուտեց գնացի փորձեցի մի հատ շատ փոքր եռամարտ, որում իհարկե վերջից երրորդ է եկա։ Ամենավերջինը ոտ չուներ, նախավերջին էլ իմ ընկերներ ուղղակի, հենց իրար հետ եկա։ Ուտեց։ Ու գնաց։ Okay, եթե նայ իմ մոտ տպարությունա որ կամ դու հիմա նավի վրա ես, կամ հեծանիվ ես քշում, որտեղ անդադ ճոճվում ես։ Ճիշտ ասա, դու հիմա պարապում ես։ Հենց այս պահին Վահագը պարապում է ժողովուրդ, այսպիսի նվիրվածություն սպորտին։ Լավ, անցնենք հայ առաջին կին տիեզերագնաց Ironman Սաթենիկ Մնացականյանին։ Դու ասա, քո տարբերակը։ Ոնց եղավ ամեն ինչ։ Այո։
Հա, այդ կատարվեց 2013 թվականին, 14 թվականին։ Չէ, սկսվեց 13-ին, երբ որ պանդխտությունից վերադարձա Հայաստան ու տենց մոլի ծրագրավորող առավոտյան ժամը 7-ից մինչև գիշերը 3 Որ առաջ մոլը, նստում։ դալմա մոլը։ Այդ մեկը չեմ ասի, որովհետև գովաստ կհնչի։ Այն ժամանակ մոլը չկա այն, մոլը չկա։ Հա, այտենց անverջ քանակի էկրանին նայող ծրագրավորող ու 14 թվականին, 2014 թվականին առաջին անգամ երբ որ Վահագնն ասեց հավաքվենք ընկերներով վազենք բուսաբանական այգում, ես անկեղծ դա ընդունեցի որպես կատակ, որովհետև ես այդ ժամանակ բացի մեքենայից եւ լապտոպից ոչ մի ուրիշ բան չէի։ Մեկ էլ կաֆեներում կարողա նստեի, սուրճ խմեի, էլի, այդ էր իմ զբաղմունքը։ Հա, վազելու մասին խոսք գնալ ընդհանրապես չէր կարող, ուտեղ աշխատեց թիմային ոգին։ Սաթենիկը վազում էր ընդամենը 200 մետր, հետո կողքը բռնում էր, ծակում էր ու տենց քայլքի էր անցնում, թիմը վազում էր, հետ էր գալիս, Սաթենիկին տանում էր առաջ եւ այլն, հա, տենց ամեն ինչ սկսվեց այդպես։ Եվ մի փոքր առաջ թռնենք ու ինչ դիստանցիա դու անցար Իտալիայում։ Վազքը Բոլորը վազեցի 42 կիլոմետր։ Իսկ միջև այդ Դե դրանից առաջ 180 կիլոմետր հեծանիվ քշեցի։ 180 կիլոմետր ժորդ։ Սխալ չեք լսում, իսկ դրանից առաջ։ Դրանից առաջ էլ մի 3-8 կիլոմետր լողացի։ Տեսնում եք 200 մետրից հասա։ Բայց այդ չէր լինի, եթե իմ ընկերները ովքեր գնում էին մի 500 մետր վազում էին, ստիպված հետ էին գալիս, ինձ եւս 200 մետր առաջ էին տանում, ու տենց առանց թիմի ոչ մի բան հնարավոր չէր էլի անել։ Բայց ամենակարևորը որ հավատալ, որ անհնար ոչ մի բան չկա։ Հետո Արտակը շատ է սիրում, երբ որ ես այդպես եմ ասում։ Էով է կարողանում վազի սկզբից, պիտի վազես, որ կարողանաս հետո վազես, էլի։ Դու ոնց որ նաև թեգեցի մեր հաջորդ խոստովանություն անողին, Արտակ ջան, քո մոտ ինչպես սկսվեց եւ արդյոք մորուքը աերոդինամիկային չի խանգարում։ Հաստատ խանգարում է։ Իմ մոտ սկսվեց 17 թվին, անկեղծ չգիտեմ ոնց սկսվեց, այն զուտ Inception-ի նման ինչ որ իդեա եկավ մեջս մտավ։ Ու 17 թվի աշնանը ինչ որ բան էր, կստացի նարեկ քո բաններ, TEDx ելույթներ Թումոյում։ Յա։ Հա, ու ես ու Վահագը Ես եմ քեզ ոգևորը։ Այո, ես ու Վահագը իրար կողք էինք նստել, հերվից հեռու ճանաչում ենք, ասի Վահագ ուզում եմ սենց երամարտ բան, ես անկեղծ հեծանիվ տենց թեթև քշում էի, լողս թույլ, վազք ես միջև հիմա էլ չեմ վազում, վերջի Ironman-ը քայլել եմ։ Հարցրեցի Վահագը շատ դուխով, ասեց ապեր դու հիմա էլ կարաս անես, ինչ ա եղել որ։ Ինքը բոլորին տենց ասում է, այտենց խափում բերում ակում։ Չէ, այդ իր support-ն ու աջակցությունը շատ critical է, շատ էական է, որ ինքը անդադ քաջալերում, անդադ դուխ է տալի, եմ որ ինքը հաճախ հումոր է անում, ասում է երկու ոտը ձախ, բայց ես իսկապես 1.5 ոտը ձախ, ես կարողացա անել, դա էս մեծ թիմի աջակցության ու մեր Վահագի աջակցության արդյունքներ։ Այտենց 17-ի աշնանից հետո բռնեցի եշեշ գրանցվեցի մի հատ half Ironman բանում, Աստանայում Եվ անցած տարի ես մեծ թիմով նաև արեցինք Իտալիայում 11 հայ սեպտեմբերի 21-ին մեր անկախության օրը հավաքվեցինք ու տենց սաղսել այդ օրը ֆինիշ արեցինք։ Այո, մենք էլ Երևանից նայում ենք, հետևում ենք, բա ոնց են անում։ Մերուշ ջան, քո մոտ քանի տարի տևեց եւ ամենակարևորը ինչու, քեզ Վահագը ոնց բերեց։ Okay։ Ես ճիշտ ասած մի ընթացք շատ ծանր աշխատում էի ու զգում էի որ գլուխս չի անջատվում ու գնում էի յոգայի, այն յոգայի վերջում որ ասում էին հիմա անջատվեք, ոչի բանսին մի մտածեք, ես Շավասանա։ Հա, շավասանա իրամ։ Ու այդ ընթացքում սկսեցի վազելը սկսեցի զգացի որ երբ որ դիստանսը երկարում է, ուղեղս անջատվում է եւ վազում ենք տենց ժողովրդով մինչեւ Դավիթը Հայրապետյան մի օր ասավ այսքան վազում եք ինչի՞ չեք գալի մեզ այդ վազեք ու այդ օրվանից տենց էլ ապշեմ հիշում 2016 թիվն էր թե այդ ժամանակներն էր ու տենց սկսեցի վազել եւ մնացած բաները
Okay, արա դու նստած ես Iron Man հպարտ գրությունով մի հուդիով, հա, հուդի այն ստում, հա, ինչի որոշեցիր եւ արդյոք այդ հուդիի խացր էր, որ որոշեցիր այս սպորտով զբաղվել, որովհետեւ հիմիկվանից անկեղծ ասեմ, ես հələ Iron Man չեմ, բայց զուտ հուդիի խացր եմ մտել այդ գործում։ Ուզում եմ ողջունեմ բոլոր լսողներին, ճիշտ ուղու վրա եք, եթե պարտեն Ձերքը սիգարետա չէ, Արա ջան, ձերքինը սիգարետ էր, մի հատ ցույց տվեք։ Գրիչ։ Ուզում եմ ասեմ, ոնց եմ սկսել 14-15 թիվներ երևի, ասեմ որ 30 տարի ավել սպորտով չեմ զբաղվել, թեկուզ մի քանի ամիս անընդմեջ սպորտով չեմ զբաղվել։ Ու մի օր տեսնում եմ, որ կինս ասում է դուրս կգաս, պատուհանից նայում եմ, նվեր հեծանիվ եմ ստանում, ու այդ օրվանից անհաջողությունը սկսում է ընտանիքի, որը պատճառ է դառնում իմ մեկնաբանության, որ ինչի տուն չես գալիս, սպորտ, ընտանիք, երեխեք, ասում եմ, հեծանիվ ես նվիրել, չնվիրեիր։ Մի խոսքով 14-15 թիվներ երևի կոնկրետ չեմ հիշում, հեծանիվ եմ նվեր ստանում, խմբով սկսում ենք քիչ-քիչ քշել, ոնց որ Սատիկը ասում է 200 մետր, հեծանիվը մի քանի կիլոմետր, ու մի օր քշելու ընթացքում պատահական հանդիպում ենք Վահագինը, տենց ընթացքում եմ, որ հեծանիվ քշելուց հավասարվում է, ով ես, ինչ ես, ինչով ես զբաղվում։ Ինչ-որ sense Կուպիդոնն է, էլի, sense թռնում է, բան հենց մեկին տենում է։ Բա տրիատլոն, բան ասում եմ, այդ ինչ է, այդ ինչ կենտանի է, բան, սենց չի ասում է կենտանի չի, լող, հեծանի, վազք, ու տենց սկսվում է իմ դժբախտությունը և միաժամանակ ուրախությունը, պարապում ենք, լավ ընկերներ ենք ձեռք բերում, լավ ժամանակ ենք անցկացնում, ու անցած տարի ոնց որ գագաթնակետներ, առաջի անգամ Իտալիայում Iron Man անելը հպարտ Հայաստանի դրոշը բարձրացնելը։ Եվ վերջապես ինչի վատ լինել մի սպորտաձևից, եթե միանգամից 3 սպորտաձևից կարելի է վատ լինել, չէ։ Կարեն, դու պատմի, քո մոտ ոնց եղավ, ինչպես Կուպիդոնը քեզ հարվածեց եւ վարակեց եռամարտով։ Կարեն mute ես, մի հատ Կարենին, ահա։ Դե ճիշտ ասած ես էլ վազքով սկսեցի ու ինձ չի հասնի տրիատլոնին, եթե չսկսեի վազել, իսկ ինձ վազքին դրտեց կինս, ընդամենը մի բանով ասեց դու չես կարող իմ նման վազես։ Ահա։ Սկսեցի վազել, հետո էլ իր գործընկերուհիներով հավաքվեցին 4 հոգով, սկսեց առաջի տրիատլոնը եղավ են try for all-ը, ամենաթեթև մեր Հայաստանի կարճ դիստանցիան, 4 հոգով հավաքվեցին, որ ինձ ձեռուվոտ անեն, վերջում գցեն ավտոն ու դիակս հետ բերեն տուն։ Դե ես ապացուցեցի, որ չէ, տես պետք է չլինի։ Մի խոսքով ընդհակառակվեցի կնոջ կարծիքներին։ Ու ստացվեց։ Իսկ ավելի լուրջ դիստանցիաների մասին մտածեցի այն ժամանակ, երբ որ Վահագնց հերթական օլիմպիական լողի ժամանակ, 10 կիլոմետր որ լողում էին, հա, այդ օլիմպիական դիստանսը որ կա, գնացի սնունդ տալու Սևանում կհիշի երևի, ձեռքս բռնեց, քաշեց գցեց ջուրը։ Ու 10 կիլոմետր ստիպեց լողաս միանգամից։ Այդտենց հասկացա, որ կարամ չխեղդվեմ ու լողամ։ Դե այդ էլ ստացվեց, ավտոմատ տրիատլոնն ընկավ իր տեղը, մեծ դիստանցիաներ էլի։ Վաու։ Դավիթ, Վահագը քաշեց գցեց ջուրը, էլի։ Դավիթ, ես տեղ արդեն տրենդ եմ նկատում, որ կանայք են անուղակի ինչ որ բերում եւ ինչ որ միացնում մարդկանց տրիատլոնին։ Քո մոտ տենց միջադեպ եղել է, թե դու անկախ։ Չէ, իմ մոտ երևի թե կինը չէր, այլ թաղություններ։ Ես եռամարտ եւ ընդհանրապես աերոբիկ սպորտաձևեր եկել եմ չաղ լինելու, երբ որ բավականին մեծ փորով եւ զգացի հիմա այդ փոքր իհարկե, հակացա որ շատ ծանր է ինձ արդեն դաժե կոշիկները հագնել,
Այն որ sense իմոտ sense կոման լավ ֆիգուրա չի։ Ինչեր գնացի առաջին ձեռք բերեցի մեր Երևանյան սպորտ ակումբներից մեկի աբոնեմենտ ու սկսեցի վազել treadmill-ի վրա, ինչպես անում շատերը իրենք։ Շատ մարդիկ, երբ որ 200-300 մետրից, երբ որ մի 200-300 մետր վազում ես, հետո մի քայլում ես, հետո մի չելի վազում ես, հետո մի չելի քայլում ես, ու տենց ամիսներ է, 2013 թիվն է, հիշում եմ։ Մոտավորապես մի 6-7 ամիս, երբ որ ես տենց հասկացա, որ 10 կիլոմետր արդեն կարողանում եմ վազել առանց կանելու treadmill-ի վրա, ու ինձ կողքից թարս էին նայում արդեն ասած բոլոր, տեսով այս տղան, որ մի ժամի չափ վազում է treadmill-ը ու անդադ վազում արագ։ Ասում գնա դուսը վազես կամ փող ես տալի։ Այդպես էլ արեցի, ասեցի դուք էլ միգավայրել ես ինան բուսաբանականում վազում, քանի որ անկողքն էր։ Մենք բուսեկա բուսաբանականում վազելու, տեսա ինչ որ տենց գիր մարդիկ են վազում, բուսաբանական եկել են մեր թաղերը ու տենց ծանոթացա արդեն նոր հիմնադրվող Tri Club-ի անդամներ, ու երեք չխառնեմ, ասել որ Սաթնիկի երևի համարյա համատեղ է։ Բուսաբանականի վազքերի միացանք, ծանոթացանք, բայց ինձ 200 մետրի վրա, այն որ Չէ, խոսքը արդեն որ 10 կիլոմետր բուսաբանականում էինք ասում։ Բայց ինձ տրիաթլոն բնական է, չէ, որտեղ ես եսյալ վազորդ էի, եւ 2014-ին էր կարծեմ, երբ որ առաջին անգամ ընկերներից մեկը Մոսկվայում ապրող ռուսահայ եկավ Հայաստան եւ մենք միասին վազեցինք Երևանի Ստեփանակերտ։ Վազքեր դա այո 7 օրվա ընթացքում հասանք Ստեփանակերտ ու երբ որ քաշած այ ոչ թե մարաթոն այլ Երևան Ստեփանակերտը ես վազեցի 14 թվական էր կարծեմ հասկացա որ ինձ պետք է երամարտ անել սրանից հետո անմիջապես մի քանի ամիս հետո մի վարքան քեզ ընդհատեմ դա հիմա շատերին հետաքրքրում է կշռվել ես Երևանից դուրս գալու վաղտ ու հետո Ստեփանակերտ մտնելուց ասեմ կշռվել եմ հասա նույն քաշով առանց նահարելու բայց դրանից ուղիղ շարունակությունը լսի դրանից ուղիղ մեկ շաբաթ չանցած նարեցի ուղիղ 10 կիլո այդ վերադառնալուց հետո ինձ թվում է օրգանիզմը այդպիսի բանը պահում է իր մեջ այդ բանը որ դու չմեռնես բայց հետո մի անգամից իջավ մի քանի որ դրանից անջապես հետո առանց գիտակցելու գրանցեցի իմ առաջ Ironman-ին 16 թվականի Ironman-ներ Maastricht-ում եւ փորձեցի դա անել արդեն դաժե ես հիշում եմ առանց լուրջ պատրաստության հեծանելային ոնց որ պահանջվում է Ironman անելու համար բայց Արմեն ջան, պատմի դու ոնց եկար ու նաև ես գիտեմ որ դու տենց մրսել չունես, որն է բայց մոռացանք զգուշացնենք Արմենը լալա Ինչի վաղ ջան Ոչ պոլիտկորեկտ բան կստացի Պատմի ոնց ես եկել ու ոնց ես անում որ չես մրսում Ես ուզում եմ քո նման չմրսկան լինեմ Նախ եւ առաջ ողջույն Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ որ event-ը կազմակերպել եք, շատ հաճելի է բոլորի տեսնել, ես պայն Հայաստանում չեմ, Լեհաստանում եմ, բայց շատ կարոտել եմ ձեզ եւ ուզում եմ գամ, իհարկե վազենք եւ այլն։ Որ փորձեմ հիշեմ ոնց եղավ, ուրեմն սկզբից վազում էի ես։ Հետո մեր սաթիկը, շատ սիրելի սաթիկը, իմ ուսուցիչները ամերիկյան համալսարանում, ինքը մի օր ինձ տեսավ, ասաց Հա գաս մեր ակումբ միանաս, մենք տենց էլի վազում ենք, քո նման գիժ բաներ ենք անում։ Ես տեղ ընդհատեմ էլի Արմեն ջան, չմոռանաս ինչ ես ասում, ուրեմն դա կատարվեց դեկտեմբերի 19-ին ցուրտ Երևանում, լսարանում դաս ենք անում, ու մեկ էլ պատուհանի մոտ էի կանգնած, տեսնեմ կարճաթև ժիլետով, ինչ որ մեկը հեքանիվով գալիս է դեպի համալսարան։ Երեխեքին ասեցի, «Էս ով կլինի», ասին դե մեր կուրսի Արմենն է։ Բնականաբար պատկերացնում եք էլի թե Tri Club-ին ոնց էր պետք Արմենի նման մեկը Դրա շարունակությունն էլ ես արագ պատմեմ, քանի պատմվում է Ես ու Սաթիկը ձմեռը -13 աշճան տենց օրա բուսաբուն վազքա եկել ենք երկուսով իմ ավտոյի մեջ նստած սպասում ենք տենանք էլի մարդ կգա թե չէ եթե չգա եթանք դու էլի որտեվ այլընտակ սուրտ է վազելու սալա չկա նստած ենք փեչը միջև վերջ միացած դղրդում ենք տենանք մեկի եկել է կանանած այս
դարպասների մուսաբանականի նեղ ջինսերով, ժիլետով, այդ դասական մի հատ ժիլետը գործած ինչ-որ ու վերջից բան չկա ակետ, մենակ ժիլետա բարձովք է ու տենց, ինչպես Ժողովուրդ բա չենք վազում, ասում են, այս սատետիկ ասում ինքը Արմենն է, ու տենց մնաց ինքը Արմենը։ Այդ չեմ ասում մնացածը, ուժեղ Արմենը։ Իսկ Արմենը առաջինը պետքա գնա նաև Norseman դիստանցիային մասնակցի, բայց Արմեն, ոնց է, այդ ինչ որ տենց տարիների ընթացքում ես ձեռք բերել, թե տենց կտրուկ ես որոշել։ Դիմասկողականությունը, թե երամարտը։ Չէ, սրտա դիմացկությունը։ Բարդ բառը գիտեմ։ Իրականում շատ տարիներ չի պահանջվել, ուղղակի պահանջվել է 2 տարի ծառայելու Հայաստանի Հանրապետության մեր հզոր բանակի համար եւ ծառայելու սահմանամերձ գտնվող զորամասում, որտեղ ցուրտ է լինում ու քիչ-քիչ կոփվում ես էլի։ Նաև պաստորեն բանակն է դրանով։ Այո։ Okay, շատ լավ ժողովուրդ։ Ծանոթացանք տենց ընդհանուր բոլորի հետ։ Հիմա եւս մեկ անգամ բոլոր նրանց համար ովքեր չգիտեն Ironman դիստանցիան դա 3 ու 8 կիլոմետր լող է, այնուհետ 180 կիլոմետր հեծանիվ եւ դրանից հետո իջնում եք ու միանգամից 42 կիլոմետր մի ամբողջ մարաթոն վազք։ Ոնց սկսեցիք պատրաստվել, ինչու ընտրեցիք հենց Իտալիան, որտեղ Ironman-ը կա աշխարհի շատ տարբեր կետերում, ինչու այդ Էմիլիա Ռոմանայի վրա կանգնեց ընտրությունը եւ այ պատրաստությունն է հետաքրքիր, ինչ ծավալներ էին մարզումների, ինչքան ժամանակում է հնարավոր հասնել այդ կոնդիցիայի, որ օքեյ, ենթադրենք տենց վազում եք մարաթոն վազած մարդ եք։ Ինչքան է պետք որ գաք հասնեք այն որ օքեյ, Ironman-ը տենց նորմալ Ոնե մի 10-ից 12 ժամում կարելի է անել։ 10-ից 12։ Ընտրեմ, այ դու ոնց որ խոսած թող ինքն էլ պատմի։ Մանավանդ որ կոմոդ Դավիթ ընդհանրապես ծանրացնող հանգամանք կար, վնասվածք էր, շատ բավականին լուրջ վնասվածք էր ստացել, հասցրել էր վերականգնվել ու գալ էլի հասնել այդ ֆորմայի, որպեսզի կարողանաս այդ դիստանցիան ֆինիշ անես։ Այ դու էլ սկսի պատմել։ Չէ, ես ինչի ծիծաղացի, որտեղ 10-ից 12 ես չեմ արել երբեք, թեկուզ 3 անգամ փորձել եմ ու կարծում եմ այս չաթում երևի 1 կամ 2 կամ չգիտեմ հոգի են 10-ից 12-ի սահմաններում տեղավորվել։ Դրա համար ավելի լավ է խոսել 13-ից 15 կամ 17 ժամի մասին։ Ես մենակ կարճ ասեմ մնացածը մյուսները ասեն ինչի Իտալիան ընտրվեց։ Ես ի սկզբանե չէի ուզում Իտալիան, մենք քվեարկությամբ ենք ընտրել Իտալիան խմբում քվեարկությամբ եւ շատ հետաքրքիր ճակատագրի հեգնանքով էր ծիծաղան, որտեղ ես ամեն կերպ 2018-ի համար, 19-ի համար լոբինգ էի անում Կալիֆոռնիայի Սանտա Ռոզա Ironman-ը, որը տարի ես էլ պետք է գնայի, որը ընտրեցի 2020-ին ու որը չեղարկվեց ու Չիլինի ընդհանրապես Այնպես որ դրա համար սկսեցի ծիծաղալ, բացասի Իտալիան ընտրվեց պարզապես մարդկանց մեր ամբողջական քվեարկությամբ եւ ցանկությամբ, մնացածը դե ասեն մյուսները։ Դե պատմեք, ինչքան եք մարզվում, ասենք շաբաթվա մեջ, քանի ժամ եք տրամադրում Ironman-ին պատրաստվելուն, որովհետեւ բոլորդ աշխատում եք, ոչ ոք պրոֆեսիոնալ մարզիկ չի, ձեր կյանքով ապրում եք, բայց նաեւ մեծ ծավալներա զուտ մարզական։ Միանգամից մի հատ թիվ ասեմ, որ ժողովուրդը վախենան, հետո նորմալ թվեր եք ասենք։ Սաթենիկը 30 ժամ է մարզում շաբաթական։ Հենց հիմա, չնայած Ironman-ը չկա, չեղարկվել է։ Դե հիմա մնացածը։ Դե արդեն կպեք։ Ես էլ հակառակ ծայրի գամ, նայեք, հակառակ ծայրի գամ, իմ այնօրն էի նայում ստատիստիկան, իմ ամենասանրաբերված ամիսը եղել է 2018-ի ապրիլը, երբ որ Ironman այդ տարի պլանավորված չկար, եւ պարապել եմ 50 ժամ ամսական։ Ամսական։ Հա, այդ բավական սովորաբար ասում են, որ հնարավոր է շաբաթը 10 ժամ տրամադրելը, օրինակ մի քիչ ավել, օրինակ ես որ հիշում եմ էլի այդ ամենաշատ մարզումների իմ շրջանը 12-ից 14 ժամ էր մոտարպես շաբաթը։ Ժողովրդին շատ մի վախացրեք, թող սկսեն, ժամերը լինում են տարբեր։ Իմ անձնական փորձը երևի ես չաթում ամենակիչը ես եմ պարապել, նորմալ է։ Թող սկսեն։ Մեզ դա է հետաքրքրում, Կարեն, որն է ամենակիչը, որ կարելի է
Կարենը իր ժամերը չի հաշվել ուղղակի։ Այդ տարբերությունն է։ Ինքը շատ պարապել է, չի հաշվել։ Դե կարելի է հաշվել, համենայն դեպս կարելի է հանգիստ 10 ժամով սկսել, Նարեկ ջան, ու հանգիստ անել։ Այո, ժամի տարբերություն կլինի, ֆինիշի ժամը հաստատ էական տարբեր կլինի, բայց չի կարելի ասել, որ 10 ժամով չեն անի Ironman, այտենց չի։ Կանեն։ Ես նաև ասեմ, որ Tri Club-ում ամեն յուրաքանչյուր շաբաթ կա մարզումների գրաֆիկ, որտեղ 3 դիսցիպլինաներ նշվում են, ու հիմա մի քիչ ուրիշ արտոնյալ պայմաններ են, որովհետև կորոնավիրուս, բայց սովորաբար գծած է պարապմունքները եւ բոլորս քիչ թե շատ փորձում ենք համապատասխանել այդ գրաֆիկին։ Ինչ որ յուրահատուկ բան կա, որ դուք օգտագործում եք, ինչ որ գաղտնիքներ ունեք մարզվելու։ Կա մի հատ լավ ուսուցիչ անպայման պետք է, ոնց ուզում ես եղի, 10 ժամով անգրագետ հաստատ չես անի։ 10 ժամով գրագետ կանես։ Դավիթ։ Իրականում մի կարիք ասեմ, ես նույնպես եմ հակասել, չգիտեմ մնացածին, այսպես ասած, բաժերկական են թե չէ այդ հարցում, Ironman անելուն ու տեղավորվելու 10 քանի ժամ են տալիս, 17 ժամ են տալիս, 17 ժամում տեղավորվելու միակ գաղտնիքը ստեղը։ Այսինքն դու կամ ուժ ունես, որ չհանձրես, իմ սուբյեկտիվ կարծիքն է, գուցե սխալ եմ, դու կարող ես հաստատ լինել եկաթեմատ, եթե կարող ես չհանձնվել եւ դուրս չգա դիստանցիայից։ Իսկ ժամերը արդեն ինձ թվում է, այդ լավ եւ վատ Ironman-ի մասին է, այսինքն դու ուզում ես անել 12 ժամում, 11 ժամում, 10 ժամում, դրանից ցածր, արդեն պետք է իհարկե 20, 25, 30 ժամ շաբաթական հաստատ պարապես։ Բայց կարծում գրագետ նույնիսկ 5-6 ժամ կամ ավելի քիչ պարապելով շաբաթական դու ինչ կանես, եթե այդտեղ ունես ինչ-որ մի հատ անջատիչ, որը կարող ես անջատել ու այդ վախերը հաղթահարել։ Օրինակ այդ մասով լրիվ համաձայն եմ, դա նույնիսկ ասենք մարաթոնի դիստանցիայի վրա միանգամից զգում ես, որ ինչ որ այս մի 30 կիլոմետր հետո զուտ ստեղով ես արդեն Բայց 30-ը պետք է հասնես։ Հա, պետք է հասնես, բայց օրինակ Արայի մոտ գիտեմ, որ էլի տես ծանրացնող հանգաման կար, կոտրվածք էիր ստացել ու որքանով դա քեզ խանգարեց եւ որքանով ոնց որ դա կոմպենսացրեցիր կամքի ուժով։ Ուրեմն պարապմունքների հետ կապված թե շաբաթական քանի ժամ կան հաշվարկներ, մեր ուսուցիչը Վագը երևի հեսա կներկայացնի, կա միջինացված հաշվարկներ, բայց ոնց ասես Դավիթը ամեն մարդ իր ունեցած ներուժը յուրովի է, իր մենթալը յուրահատուկ է ու ոնց քեզ տրամադրում ես տենց ոնց որ առաջ ես գնում մեր Իտալիայի պարապմունքները սկսեցինք 18 թվականի սեպտեմբեր-հոկտեմբեր ամսից, ճիշտ եմ ասում։ Վահագը գրաֆիկ գծեց, թե ոնց ենք պարապելու շաբաթական, օրական, ինչ մարզանքներ ենք անելու, որ թիմը հաղթանակով դուրս գա, այսպես ասած, բոլորս ֆինիշ անենք ու լավ արդյունքներով։ Պարապեցինք, լավ պարապեցինք, ես ինքս շատ լավ տրամադրված պարապում էի, մայիսի 28-ին Սևանի շուրջ քշելուց դեպք տեղի ունեցավ, հեծանիվից ընկա, ձեռքս կոտրվեց, բայց Դավիթի ասած ստեղ ոնց որ մտել էր մեջս, որ պետք է Իտալիայում ես ֆինիշ անեմ, 3 ամիս ձեռքս գիպսի մեջ էր, Մենակ հեծանիվ էի քշում, գիպսով գալիս էի տուն, թափում, որ չտեսնեն, էլի, գիպսով տղեն հեծանիվ է քշում, տրեյների վրա մենակ հեծանիվ էի քշում, այդ ընթացքում չեմ լողացել, չեմ վազել։ Օգոստոսի 21-ին բժիշկիս հետ վիճաբանում էինք արդեն, ասում էի հանի պիտի Իտալիա գնամ, մի օր ասեց մոռացի սպորտի մասին, մի տարի սպորտ պիտի չանես։ Օգոստոսի 21-ին գիպսը հանում է, Սեպտեմբերի 1-ին Սևեջով Սևանի կես դիստանցիան եմ անում ու սեպտեմբերի 21-ին full Ironman եմ անում ու finish եմ անում ու հիմա հետ եմ նայում թե ոնց դա եղավ լրիվ ստեղ էր էլի թե չէ կոտրված ձեռքով մի ամիս առաջ գիպսը հանած եթե թողենք ֆիզիկականին մենակ չէր ստացվի Մերուշ խոսում եք այդ համատեղելու մասին ես գիտեմ դու շատ զբաղված անձնավորություն ես որը այտենց
բազմաթիվ շենքեր է նախագծում եւ այդ բարդ գործը անելուն հետ մեկտեղ այդքան ժամանակ ես հայթայթում այ մի քիչ պատմի դրա մասին եւ ոնց ես դու կամքի ուժը զարգացնում կամ հակառակն է կարող կամքի ուժը կա ու դու գալիս ես երամարտ ավտոմատ ոնց է Արան ու Դավիթը իմ գործս հեշտացրեցին երկու անգամ ստեղ ցույց տվեցին իմ մոտ գլուխը մեծ է իմ մոտ հեշտ է ստացվում ես շատ չեմ բարապում Բայց եթե լուրջ անկեղծած ես էլի վատ պարապող եմ ես մի քիչ տենց ճիշտ է գործեր շատ է ու գործերը սեզոնա լինում որ շատ է սեզոնա լինում որ քիչ է եւ դա քո տրամադրության վրա էլ ազդում բայց մեղքս իշ թաքցնեմ մենք մեր արվեստանոցի նկուղում ես իմ հեծանիվս ունեմ դրած արվեստանոցը նենց եմ հարմարացել որ երբ որ ազատ ժամ եմ ունենում ես կարողանում եմ ինչ-որ մի բաներ անեմ Եվ գիտեք ինչ, ես եմ ասեմ, որ triathlete-ը դա մի քիչ ավելի կենցաղ է, էլի, երբ որ դու մտնում ես այդ աշխարհը, դա անկեղծ ասած ինձ համար այդքան այսօր էսպային այդ Ironman-ի մրցույթը չի շատ կարևոր, ինչքան այդ պարապելը եւ այդքան այս ընտանիքի մեջ լինելը, իրարով կիսվելը, իրարով խոսալը, օրինակի համար բետոն ստեղ չի, այսօր Պատահմամբ իրան սրճարանում տեսամ ու մենք մոտավորապես 10 րոպե հենց իրար տեսանք մենք մենակ խոսում էինք triathlon-ից երկու հյուր կար իր մոտ նստած հենց էշացած մեզ էին նայում ու ես մտածեցի որ շատ տխուր բան է որ երկու triathlete-ի արանքն ես հայտնվում ուզում ասեմ դա կենցաղ է այսինքն դու դրանով սկսում ես ապրել դու անկախ քեզանից որ մեքենա ես քշում ու երկուականի մի բան ես տեսնում ու թեքնում ես տեսնես ով էր այդ հեծանիվը քշում ով է ես եմ միշտ Եվ իրոք երբ որ էլի եմ ասում մտնում ես այդ աշխարհ այսինքն կարող է այսօր այստեղ շատերից վերցնես վաղը դնես իրանք full distance Ironman անեն եւ էլի շատ լավ անեն բայց իրանք enjoy են անում իրանք իրոք վայելում են այդ ամեն ինչ իրանք վայելում են պարապմունքը շատ ավելի շատ քան թե զուտ այդ race-ը կամ այդ race distance-ը որտեղ ես կարծում եմ շատերից կարող է տարածությունից ավելի շատ էլ անցնեն բայց այդ զգացմունքն է երբ որ դու խմբի անդամ ես երբ որ դու ամեն առավոտ ելնում ես դու գիտես այդ ռեսկո թիմակիցներին տեսնես եւ դա իրոք ինչքան էլ ծանրաբեռնված ես միշտ ասում եմ there's a time for the cup of coffee միշտ բանի համար ժամանակ կա էլի ինքների հետ մարզվելու համար պիտի ժամանակ ճարես ու կապուչինո չէ կապուչինո գովազդելու համար էդ էլ ասենք որ մենք այդ բոլոր այդ ծանր երկարաժամյա ապարատներից հետո միշտ հետո մենք նստում ենք այս տորտիկ, կոֆե, ու չենք չաղանում։ Էսի նաև լայվ խակա չճաղ, որ ինչ ուզես ուտես, չէ՞։ Էդ էլ եկեք անկեղծանանք։ Ես մի հատ էլ կարելի է համատեմ Նարեկ ջան, մինչև դու։ Իհարկե։ Քանի որ ստեղի մասին էինք խոսում, Արան ու Դավիթը շատ լուրջ կոտրվածքներից ու տրավմաներից հետո, բայց Ironman-ից ուղիղ 4 օր առաջ մեր մերուժը լավ էմոցիոնալ շոկ ապրեց, երբ որ Իտալիայի բոլոր աերոպորտներով հեծանիվներ իրար փնտրում, որպեսզի կարողանա Ironman անի, մերուժ ջան մի հատ այդ պատմի, որովհետև դա պետք է էլի պատմենք, ոնց են հեծանիվը փնտրում, տուն բերում, հեծանիվի պատմությունը, խնդրեմ։ Թիմով ամեն ինչը ճիշտ ասած շատ ֆան է Անկեղծ ասած չէի ցանկանայի որ այդ բանը որտեղ շատ անկապ երևույթ էր եւ իրոք բայց երբ որ քո race day-ն է ճիշտ է որ երեխա ժամանակ այդ մեծ քննության ու դու պարապել ես որ քննությունը լավ հանձնես ամեն ինչով ամենամեծ փոքր բանը քեզ իրոք ազդում է էլի այդ ընթացքում եւ հա նենց եղավ որ ես Երևանից Մոսկվայից պիտի գնայինք Իտալիա, ես այդ թրիշկը կնոջս հետ բաց թողեցինք եւ մեր լրիվ այդ այսպես ասած ճամպրուկը, հեծանիվը եւ ամեն ինչը գնաց մի հատ լրիվ ուրիշ տեղ, հետո մենք մի 4 օրեր ամեն ժողովուրդը պարապում էին, մենք ընկած այս այրապորտ զանգում էինք քրտնում ենք, ես անկեղծ ասած այդքան ինձ համար չէի սաթիկն էլ ուներ ինչ-որ մի բան, որ իմ մոտ էր, ես մենակ մտածում եմ, որ այդ ամեն ինչը գա հասնի ու սաթիկը կարողանա անի, որտեվ գիտեինք ոնց էր պատրաստվել այդ ամեն ինչին եւ առաջի բանը որ գտնվավ են բանը որ սաթիկի ապրանք մեջն էր ես շատ ուրախ եի անկեղծ ասած դրա համար եւ վերջը
գտանք վերջի մի կարծեմ կեսօր մնացած ռեյսի արդեն մի քանի ժամ մնացած որ ռեյսի բանը փակվում էր որ հեծանիվը մտցնենք Կարենը մի կողմից Դավիթը մի կողմից Վահագը մի կողմից ամենը այսպես կպան հեծանիվը հավաքեցինք վազերով գլորանք ներս եւ էլի եմ ասում ես օրինակ համար երբեք չեմ պատկերացնի որ այս մարզաձևը մենակ մարդը կարողանա անի իրոք շատ խմբային ոգի է ուզում մեկը մյուսին ավելի առաջ տանելու իրար հետ քննարկելու իրար հետ կիսվելու խնդիրը որքան էլ թվում է թե ինդիվիդուալ մարզաձև է բայց մեր դեպքում օրինակ որ ակումբը կա այնքան էլ թիմային է ու շատ է ոգևորում որովհետև օրինակ ես անցած տարի նոր եմ սկսել հեծանիվ քշել կարելի ասել միջև այդպես մի 3 ամիս բան եմ արել ու Վահագը ասենց լրիվ 0-ից ինձ ասում էր Եմ որ ավտոյի կողքով քշում ես, կարող է այդ ավտոն դուռը բացի, ու շատ տխուր կլինի, եթե այդպես լինի, զգուշեղի, ես լրիվ 0-ից ինձ համբերատար բացատրել են։ Հիմա եթե կյանքը վերադառնա տենց բնականon իր հունին, էլի Իտալիայի թռիչքները մեկին տենց մի 40 եվրո դառնան, օրինակ Իտալիան շատ լավ ուղղություն է, բայց այն ժամանակ այդպես չէր, ինչի հենց Իտալիան ընտրեցիք եւ մի քիչ Իտալիայից էլ պատմեք այդ ձեր experience Արտակ ջան, ոնց էր Իտալիան, ինչի տենց ջուրը ոնց էր, եղանակը ոնց էր։ Դե Դավիթը մի պահ ասեց, երկար քննարկեցինք ու բոլոր որոշումներն եկել են շատ ժողովրդավար ձևով, խմբային քննարկումներով, այնպես պատահեց ես ընտանիքով մի շաբաթ առաջ գնացի, մրցումից առաջ։ Ու ես ամեն օր մտնում էի, ծովում, լողում էի, ամեն օր սենց այդ post էի անում մեր փակ խմբերում, թե քանի ժամում ոնց լողացի ու սկսվում էր ջուրը ոնց է, ալիքը ոնց է, տաքությունը ոնց է, սենց այդ համայնքի այդ community զգացումը այն որ դու հեսա սպասում ես ընկերներդ կան գալիս են ամեն մեկը մի սենց գժանոց տեմպի մեջ, մեկը հեծանիվը չունի, մի մասս հեծանիվներ են գվարցում։ Վերջ այդ ընդհանուր այդ թիմային ոգին շատ խրախուսող է, շատ ուժ տվող է, կենսանյութ տվող է ու երևի դա էր նաև պատճառը, որ եթե չեմ սխալվում, Վահագ առաջի անգամ էր, չէ, որ ակումբով կամ խմբով բոլորը ստարտ արեցին եւ բոլորը ֆինիշ արեցին։ Իհարկե շատ լավ մարզվել ենք տարվա ընթացքում, ու շատ լավ որ համեմատաբար լավ 16 թվին էլ ենք, 3-ով ստարտ արել, 3-ով ֆինիշ։ Ընտիր։ Ամեն դեպքում ենթադրում եմ մարզվել ենք, քիչ թե շատ ունենք իհարկե ուժեղ մարզվողներ ունենք, ես էլ քիչ մարզվողներից եմ, այդպես չի ստացվում, բայց իրար ուժ տալով, իրար աջակցելով, ես նույնիսկ ճանապարհին հեծանիվի ժամանակ շտրաֆներ միավոր էի ստացել, բոլորը կողքովս անցնելով ալիքներից պատմի, այն ալիքներից պատմի, այն Քամուց եւ ալիքներից նախքան մի օր մնացած ռեյս այդ ալիքները պատմի։ Ճիշտ է, որովհետեւ օրինակ շատերին համել հետաքրքիր է բայետի վտանգավոր չի, եթե 4 կիլոմետր համարյա լողալ եւ այլն հետո քշել։ Նարեկ ջան, նախորդ օրը մրցման նախորդ օրը շատ ուժեղ ալիք էր։ Մի չափազանցնեմ 2 մետր ալիք կար։ Ու բոլորը սենց ահը սրտերում ես, նույնիսկ մի պահ խոսակցություն կար, որ կարող է լողը հանկարծ հանեն դիստանցիաներից։ Մտանք ջուրը նախորդ օրը սենց բոլորս մի մարփնման հավաքվեցինք մտանք 4 կիլոմետր լողացող մարդիկ, որ ասենք մեր մեջի երևի լավագույն լողացող ասենք 55 րոպեում է լողանում, պատագույնը ժամ ու կես, մոտավորապես Ընկեր 500 մետրը մի կես ժամում չենք կարում լողանայինք մի ահավոր ալիք ու բոլորս դուրս եկանք սենց վախեցած նայում ենք իրար երեսի թե մենք սա ոնց ենք հաղթարելու բոլորս դուրս եկանք բացի Դավիթից մոռացել սկորել էր Դավիթ ու ոչ մեկ իմ դեմքին չէր նայում ամենակարևորը իրականում Դավիթը դուրս եկավ մի կիլոմետր այնքան որտեվ իրան ալիքով տարել էր բայց ինձ այնտեղ մի բան հետաքրքրեց մի բան ծովի մեջ մենք էինք մենակ այդ մի 6-7 հոգից պահին ու մեծ ինչ-որ կանաչ գլխարկներով ճոճալ էր մի 40-50 տարեկան ու իմ պահին այդ մի 20 ծավ ասենք հալա մենք գիժ ենք բայց ճոճաները ինչ են ուզում ստեղ այս օրով ու այդ պարզվեց մենակ հաջորդ օրը երբ որ առավոտյան ստապ պետք անենք մեր գլխարկները մի գույն էին չեմ հիշում կապույտ կարծեմ Եվ մենք տեսենք, որ էլիտ սպորտսմեններ, էլիտար պրոֆեսիոնալ սպորտսմեն, կանաչ գլխարկներով էին, պատմում այդ օրը Իսկերիայում մտնում իրանք ունենք։ Շատ Այաստան։ Նու ավելի տխուր կլիներ, եթե պարզվեր կանաչ գլխարկներով, դա կանաչ բույոկներն էին ընդամենը։
Բայց էլի լավ եք բրծել։ Արմեն, դե մրսելու հետ խնդիր չկար այնտեղ, մի քիչ քո տեսանկյունից, օրինակ հեծանիվը տենց 180 կիլոմետրը արդյոք անվտանգ էր, ինչ են անում այդ ժամանակ, փակում են ճանապարհը, որտեղ եք այդքան քշում, որտեղ Իտալիայի մի ծերից մյուս ծերն է համարյա։ Իրականում ալիքները շատ վախենալու է, ճիշտն ասած։ Ես էլ այդպես մի բան, այդ Հարցման օրը շատ հեշտ չէր իմ համար, ես լողը ամենաթույլ կողմն եմ, ու տենց հեշտ չգնաց, դժվարություններ կար, բայց հետո հեծանիվը տենց հետաքրքիր էր բավականին, անգամ ասեմ մի քանի վթարներ կար ճանապարհին, այսինքն վտանգը կա, ոնց որ նշում ես, պետք է զգույշ քշես։ Վտանգը ինչից է, որ ասենք ավտոներ կան, թե ավտոների համար փակ է, ուղղակի ասենք մարդը չի կարողանում տիրապետի Տարբեր հանգամանքներ, հա, ուրեմն վերցնենք ավտոները որոշ տեղեր թույլատրված էր, բայց հսկողություն կար, այնպես չէ որ ամբողջովին փակ էր, բայց ավելի մեծ հանգամանք կարող է հանդիսանալ քո ներքին վիճակը, հա, որտեղ տարագությամբ քշում ես այդ տեմպի տակ, մի 5 ժամ քշում ես հոգնածություն եւ այլն, մեկ լինում է հոգնածությունից գլուխը կախում ես ներքև ու չես նկատում թե ինչ արագությամբ ես գնում ու ինչ է կատարում։ Պետք է շատ զգույշ լինել, սա շատ զգոն լինել, շատ էական է դա։ Իմ հետ կապված իրականում միջադեպեր տեղի չունեցավ, ես ամենատես վտանգավոր քշողներից եմ, բայց սկզբից իրականում հեծանիվ նստելուց տենց ընկա, շատ հետաքրքիր էր այդ պատահարը, ոնց որ հեծանիվ նստեցի մի անգամից ընկա, երևի փողից հետո տենց մի տեսակ Այդ պատմի էլի հեծանիվ նստելուց ընկար, որովհետև ես էլ եմ ընկել ու մենակ ես չէ, բոլորս ընկել ենք պատմի ինգա։ Իրականում չէի ուզում պես խորհել, բայց լավ, իրականում հեծանիվ նստելուց ոնց որ այդ transition zone կոչված է, հա, որ այդ դուրս ես գալի լողից, պետք է լողից փոխվում ես արդեն գնաս հեծանիվ վերցնես, վազես մոտ 1 կիլոմետր այնց հեծանիվի հետ միասին, քանի որ ահռելի մեծ քանակությամբ հեծանիվներ կան, պատկերացրեք մի 4000 հոգի մասնակից կար, հա, քանի հեծանիվ կա, 4000 ու այդ խառը իրավիճակի մեջ արագ փոխվում ես, փորձում ես ինչքան հնարավոր արագ անես, քանի որ ժամանակը շատ թանկ է, նստում ես վերջում պետք է նստես հեծանիվ ու մեկ էլ հոп պարզվում է, որ մեր շատ սիրելի մեզ բալետ անող մեր շատ սիրելի ընկերները նկատում են մեզ ու փորձում են ոգեշնչել ու բարձր բղավում են։ Այդ ժամանակ դու սենց խառնվում ես ու միանգամից ընկնում ես ներքև։ Նարեկ ջան, մի բան էլ ես պատմեմ կլինի Իտալիայից, միջոցառումից մի օր առաջ ազգերի հավաք, հա, ոնց է կոչվում, National Party-ա կոչվում, բոլոր ազգերի Ուտուշ խմուշ է կոչվում։ Ուրեմն ինքը լավ միջոցառում Parade of Nations։ Ուրեմն բոլոր երկրների դրոշները, իտալացիների ձեռքը տված շքերտով երաժշտություն ամբողջ քաղաքում քայլում են, ներկայացնում են, վերջում հավաքվում են ինչ-որ մի կետ, երկու պար ուրախություն։ Ու հաճելին ինչն էր, որ հայկական դրոշի տակ ավելի քան 30 հոգի գոռում ենք, դրոշներով ուրախանում ենք ու կային պետություններ, որ մարդ չկար։ Ես կուզենամ, որ այս սպորտաձևը ոչ միայն էլի, այնքան շատանա, որ բոլոր միջոցառումներին մեր երկիրը սենց բազմա մարդ ներկայացնենք, ուրախանանք ու երևի լիքը իտալացիներ Հայաստանի մասին չէին լսել կամ չգիտեին, որ այսքան ուժեղ Ironman-իստ կա այս երկրում, որ ընտանիքներով, ընկերներով, բարեկամներով եկել են ու պետք է մասնակցեն։ Իրականում նմանատիպ մի բան էլ Դուբայում էր, այնտեղ կես Ironman էին կանում ու էլի մոտարպես մի 12 հոգով էինք ոնց որ թե գնացել, էլի որ վերցնում ես մնացած ազգերի հետ շատ փոքր քանակ է, բայց բանը այդ երբ որ ներկայացնում էին երկրները բան, այնքան մենք ցենց ակտիվ գոռացինք բան, որ այդ անգամ այդ վարողը ասեց, որ ամենաակտիվը Արմենիան է ու տենց մեզ ագին ոգեշնչեց, ոգեշնչման մասին էր ուզում խոսալ։ Մենք ուղակի ձենով օհանի սերունդն ենք, մենք բարձր ենք գոռում, ոնց որ դրա պատճառով է որ մեզ լսում։ Բայց բացի մեզանից, նաև այդ ճանապարհը, օրինակ դե հեծանիվը այդքան չէ, բայց արդեն երբ որ վազքն է ու արդեն շատ հոգնած ես,
այդ ուղու վրա միշտ ոգևորում են լիքը մարդիկ, բազմաթիվ պաստառներով, ինչ որ սլոգաններով խնդալու ոգևորիչ բան, այդ մասը ոնց էր Իտալիայում, Կարեն, օրինակ քեզ դա մոտիվացնում էր, թե ավելի շատ որ մեկը սես նստած այնտեղ սես տորտ ախմում, տորտ աուտում պիվա ախմում կամ չգիտեմ ինչ, դա ավելի շատ նյարդայնացնում է, քան մոտիվացնում է, ոնց էր։ Չէ, բնականաբար այդ ամեն ինչը մոտիվացնում է, բայց այդ Իտալիայի վազքի դեպքից ամենահետաքրքիր մասը այդ պահով անի հետ դեպքներ, երբ որ մեր սպորտը գտել էր մի քանի իտալացիների, համոզել էր ու իտալացիներով բոլորով կանգնած անին էին կորում, բալետ անում։ Այդ կես դիստանցիայի ժամանակ հաջորդ օրը նաև կես դիստանցիան արեցինք, չէ՞։ Այդ էր, արդեն իտալացիներն էին կպել հայերին բալետ անելու գործին։ Այդքան բան է։ Լավ, սենց հարց տամ, քանի որ ոնց է սենց անուղակի մոտենում եք էլի դրան։ Ադրբեջանցիք մասնակցում էին եւ արդյոք մենք իրանց կրել ենք։ Իրանք Իտալիայում չկային, բայց իրանք ուրիշ տեղեր կային ու անցյալ տարի մեծ կրել են ընդհանուր քանակով Ironman արածների։ Ինչը լրացուցիչ խթանա, որ հիմա over նայում է, այս տարի սկսեք պարապել, որ մյուս տարի մենք Բայց Նարեկ ջան, կուզենայի մարզվելու վերաբերյալ ինձ ձայն չտվեցի այդպես էլ, իմ կարծիքը չհարցրեցի, ոնց է պետք մարզվելու։ Դա դրա համար ուզում եմ մի հատ արագ վերադառնալ մարզվելու ժամանակին, քանակին եւ որակին, էլի, որպեսզի ջուր բռնում չլինի, ամեն մեկը իր կարծիքը հայտնեց, շատ լավ է։ Ու ընդունել են կարծիքները, բայց մոտավորապես էսպես է, էլի։ Մարզման քանակը կախված է նրանից, թե դու ով ես նախ, քո տարիքը, քո կազմվածքը, սպորտային ես թե չէ, դրանից առաջ քանի տարի ես մարզում, հա։ Նրանից թե դու ինչի ես ուզում հասնես, որովհետև եթե դու ուզում ես ուղղակի քայլելով ավարտես, հեծանիվներ շելուց 8 ժամ ծախսես ու հնարավոր է անցնես, հնարավոր չանցնես հեծանիվը, կարող ես 10 ժամի մեջ տեղավորվես, երևի թե, եթե միջև այդ հեծանիվ քշելես 10 ժամ պարապել վերջի 15 կամ 20 շաբաթ, հա, միջին, բայց դրանից առաջ պետք է պարապած լինես։ Հիմա եթե օրինակ վերցնենք, շատ վատ օրինակ ենք վերցնում մեր Սաթենիկին, որը 20 ժամ պարապել է, 18 թվականին, բայց չի ավարտել Ironman-ը։ Տենց էլ է լինում, հիմա նաև չավարտել, հա։ Ու պարտադիր չի, որ այդ փոքր ծավալը բավարար լիներ, եւ Սաթենիկին չերիք է ծավալը 20 ժամ իսկ չերիք է։ Դե այդ են տարբերություններն է, որոնց մասին խոսում էի, կանանց համար մի քիչ ավելի դժվար է, հա, որտեղ հեծանի վրա իրենց արագությունը քիչ է, լողը կարող է ավելի դժվար տրվի, հա, փոքր չափերով մարդուն կնոջ ի վերջո։ Դրա համար ես sense կասեի, ժամանակը ինչքան ավելացնում ես մարզման, իհարկե ծավալն, հա, շփոթական, այնքան շանսերը մեծանում, բայց կա ինչ-որ մինիմում, ու այդ մինիմումը կարա sense լինի, եթե այսօր դու դիվանից վեր ես կացել ու կարողանում ես 2 կիլոմետր վազես, այսօր։ Մի տիպի հետո այսօրը դու կարողանաս Ironman անես, եթե միջինը մի 15 ժամ պարապես։ Միջինը։ Ինչը նորմալ է, եթե որոշ շաբաթներ 10-ել կիչնի, 10-ից ներքև է կրնի, վերև կրնի, ես այդ էի ասում, մեր ժողովուրդը որ ժամանակը չեն հիշում ինչքան են մարզվում, որովհետև մենք Tour of Armenia ենք, որը եղել է 30-40 ժամանակ շաբաթ, մենակ դա որ դեպի մեջ է սկսում, միջին ժամանակը բարձրանում։ Ով որ չգիտի, ողջ Հայաստանով հեծանվա երթ են անում եւ մի շաբաթվա մեջ մոտավորապես 1000 կիլոմետր, չէ՞։ Մոտավորապես 1000, հա։ Այդ Tour of Armenia-ն օրինակ շատ ուժեղ բուստ է անում բոլորի հեծանիվի ֆիթնեսը։ Դրանից հետո դիստանցիան խնդրեմ չի հեծանիվի վրա անցնել։ Հետո մենք ուրիշ մրցումներ ենք ունենում, չէ՞, Արանքում ունենում ենք Սավիջով Սևանի հեռամարտները եւ այլն։ Խոսել Կարենը նշեց try for all-ը, ինչը տենց առաջի ոնց որ աստիճանն է, որ մի հատ փորձես նայես, այ մի փոքր try for all-ից սկսենք, հետո այն մնացածների մասին։ Ինչ է try for all-ը։ Այդ ես Աթենիկին կխնդրեմ պատմի, որովհետև իրան էլ չթողեցիք մարզնի մասին խոսա, ինքը նեղացավ։ Հիմա թող մի հատ ամասի, ինչու ինքը 18 թվականին չավարտեց իր թող դրանից սկսի, հետո նոր try for all։
ասեմ հերթով։ Մի անգամ մի հատ արդեն ակնարկեցի, որ երբ որ ալիքներ էին, ոչ մեկ չէր նայում իմ դեմքին հատկապես, որովհետև 2018 թվականին նախ ասեմ, որ մեր սպորտաձևը հետևողականություն պահանջող սպորտ է, ու դրան հույս ունեմ իմ թիմակիցներից ոչ մեկ չի հերքում, ու ես էլ ոնց որ թե ասում են ամենախելոք հանձնարարությունները Վահագի կատարողն եմ, իսկապես հետևողական պարապմունքից հետո մի հատ չեմ ավարտել Դուբայում կես Ironman-ը 2018-ին, մի հատ էլ Ցյուրիխում ամբողջ Ironman-ը, որովհետև Դուբայում 3 մետրանոց ալիքներում ես առաջին անգամ բաց ջրում խիզախաբար մտնում եմ ջուրը, մեր այդ կոստյումները, որ ջրի մեջ հագնում ենք։ Արտեմիկ ջան, ասեցիք պատմի 18 թվի մասին, դու սաղ 18-ը պատմեցիք, պետք չէ, որը դժբախտություններ։ Անհաջողությունները չի կարելի համարել որպես խոչընդոտ հաջողության հասնելու համար, այդ եմ ուզում պատմեմ մեր ունկնդրողներին, հա։ Որովհետև այդ բոլոր անհաջողությունները իրականում դուրս են բերում այն բաց տեղերը, որոնց վրա դու պիտի աշխատես ի վերջո, որովհետև անհաջողությունը մեր սպորտում անհաջողություն կոչվածը անհաջողություն չի, էլի, հիմա չստացվեց մի անգամ, կստացվի հաջորդ անգամ, դրա մասին եմ ուզում ասել։ Իտալիայում էլ էր ալիք, 3 մետրանոց չէր, բայց Իտալիայում թեկուզ դանդաղ, բայց անցա այդ ամբողջ դիստանցիան։ Իսկ Ցյուրիխում չավարտեցի, որովհետև 170 լողը ավարտեցի, հեծանիվը պիտի 180 կիլոմետր քշեի դիստանցիան, 170 կիլոմետր քշեցի, իմ հաշվարկով դեռևս ունեի 20 րոպե, որ 10 կիլոմետր քշեմ, պարզվեց ես ունեմ ընդամենը 15 րոպե, որպեսզի այդ անցնեմ, ու տենց չկարողացա, 170 կիլոմետրից հետո ինձ իջացրեցին հեծանիվից։ Այդ ընդամենը համարվեց եւս մեկ խոչընդոտ եւ եւս մեկ դասընթաց, ինչի վրա պետքա ուշադրություն դարձնել, պետքա ճիշտ հաշվել, ճիշտ ուժերը բաշխել եւ այլն։ Ամեն դեպքում հիմա Try for All-ի մասին պատմեմ եւ մեր թիմի եւ Try Club-ի կազմակերպած մարզումների։ Մենք որ ասում ենք ժամանակը 15 ժամ, 20 ժամ, 30 ժամ, ուզում եմ նշել, որ բոլորս աշխատող մարդիկ ենք ու բոլորս ունենք հիմնական աշխատանք, ոչ մեկիս հիմնական գործը չի տրայաթլոնը, ու քանի դեռ մեր ամբողջ քաղաքը քնած է, բացի Սամվելի, պրոֆեսիոնալ են էլ ինքն էս նայում ա չի միացել, որ չասենք ով է։ Դրա համար Սամվել այսօր ժամանակ չունեցավ միանալ։ Այո։ Գնում է աշխարհի առաջնություն Նոր Զելանդիայում։ Այո։ Հա, մենք առավոտը նայած սեզոնին, իհարկե, նայած ինչքան ջերմաստիճանը ներում է, ժամը 5:30, 6-ին, 7-ին, քանի դեռ քաղաքը քնած է, նոր արթնանում է, առաջին սուրճն է խմում, մենք արդեն գառնի ենք գնացած եղած լինում հեծանիվով եւ այլն։ Այսինքն իրականում մեր թիմային ոգին է, որ բոլորիս բրդում է դեպի առաջ, ու պարապմունքներից բացի ունենք նաեւ հետաքրքիր ակումբային մարզումներ եւ մրցույթներ։ Օրինակ, ամսական մեկ անգամ, ամսվա վերջին շաբաթ օրը, Բուսաբանական այգում 5 կիլոմետրանոց վազքի մրցույթներ են կանում։ Գալիս են մարդիկ, ովքեր խփում են իրենց լավագույն 5 կիլոմետրը, գալիս են մարդիկ, ովքեր ուղղակի քայլում են այդ 5 կիլոմետրը, մենք համբերատար բոլորով մի մասը կազմակերպում ենք, մի մասը վազում ենք եւ այլն։ Իսկ եռամարտի առումով մեր ակումբի արդեն 6 անգամ անցկացրել ենք այս տարի, եթե իրավիճակը ների էլի կանցկացնենք, եռամարտ բոլորի համար, Try for All, փոքր դիստանցիաներ, 500 մետր լող, Սևանի ամենաապահով տարածքում, ափին շատ մոտ, որտեղ խեղդվելու հավանականությունը այնքան քիչ է, որ նույնիսկ ես չեմ խեղդվել այն ժամանակ, երբ որ ջրից խիստ վախենում էի, 20 կիլոմետր հեծանիվ եւ 5 կիլոմետր ներսում տարածքում, անվտանգ տարածքում վազք, ու շատերս այդպես ենք փորձել մեր ուժերը, ու կարծում եմ բոլորին հասու տարածություն է, ու ժամանակային սահմանափակում առանձնապես չունենք, իրար օգնում ենք, լավագույն ձևերից մեկն է սկսել, բայց իհարկե նույնիսկ այդ ամենափոքր դիստանցիան այդպես չի էլի, որ
երբեք ոչ մի անգամ չվազած մարդը կամ հեծանիվի վրա նստած մարդը կգա ու կսկսի անել, արժի որ գոնե մինիմալ մարզումներին ակումբի մասնակցեք։ Այդ է ասում, որ օրինակ այն որ ասենք համ լողում ես, համ հեծանիվ ես քշում, համ պարտաճանաչ վազում ես, դեռ չի նշանակում, որ տենց ագին լավ է, բայց չի նշանակում, որ ամեն ինչ իդեալական կանցնի, որովհետև իմ առաջին տրիաթլոնը, որ արեցի, դա try for all-ին չմասնակցեցի, արդեն կես Ironman դիստանցիան էր, որը կոչվում է մեր հայկական հայրենասիրական Savage-ով Սևանը, ու իմ համար լիքը նոր բան բացահայտեցի, մասնավորապես, որ այդ 1.9 կիլոմետրը լողալուց հետո որ ջրից դուրս ես գալիս, ահա որ պտտվում է գլուխը, որ հագնում ես, նստում ես հեծանիվի վրա, մեկը ինչ-որ sense բաներ ես սկսում, դրա համար այդ շատ լավ է փորձել ու շատ կայֆ է, որ Հայաստանում իսկապես կա, որովհետև լիքը երկրներում տեղական տրիաթլոններ ուղղակի չեն կազմակերպվում, որովհետև այսպիսի կազմակերպված ակումբներ չկան։ Այդ ես ինչ-որ ամփոփեցի, հա։ Լավ, օքեյ, ոնց որ տենց արդեն համել մի ժամին ենք տենց մոտենում, որ մի ժամը ավարտվում է։ Պաստորեն, եթե ներում են մեզ կորոնավիրուսի շուրջ պայմանները, մարզումները եւ մեր try for all-ը եւ ամեն ինչը շարունակվում է, եթե չէ, կարող եք էլի տենց միանալ վիրտուալ մարզումներին եւ հետեւել, մասնակցել, խորհուրդներ հարցնել, իդեպ խորհուրդներ ցանկացած պայմանում հարցրեք մեր Try Club Երևանի խմբում միշտ կպատասխանեն այն ամենամանրուքից սկսած թե ինչ կոշիկ ընտրել միջև, չգիտեմ, շատ ավելի բարդ միջև վատ կոշիկ ընտրելու պատճառով որ բժշկի մոտ գնալ ծնկի համար։ Այդ երկու հարցը ամենահաճախ տրվող հարցերն են։ Ինչ կոշիկ, որ բժշկի մոտ։ Իդեպ շատ ճիշտ է, որ ես էլ ինքս որ սկսեցի հենց մենակ վազել, էլ այդն շատ կարճ դիստանցիաներ, առաջի ամիսը ծունկս ցավում էր։ Ու մինչև կոշիկը չփոխեցի, չանցավ։ Տենց ինչ-որ մանրուքներ կա, որ իրոք պետք է, որ շատ լավ է։ Արժան, դե կաբլուկով всё-таки դու չարժեր էլի ինքեր։ Դե զատո սիրուն էր Արտակ ջան, զատո sense որ դուս եք, սիլնի։ Լավ, ինչ թույլ տվությամբ ստեղ մարդիկ ինչ որ հարցեր են տալիս, հատկապես Ֆորձյան Արտակին ասում են ժամացույցիդ պատմությունը, մեկ էլ շատ անհանգստացած է մեր ավակը, որ ես չաղացել եմ, ավակ ջան, չէ, ատլետիկ քաշը չի փոխվում, ամեն ինչ ճիշտ տեղ է։ Արտակ ջան, ժամացույցը ինչ պատմություն ա եղել։ Ես պատմությունը մի երկու անգամ պատմել եմ տարբեր տեղեր։ Ես այն եզակի բաներից եմ, մարզիկ չեմ ուզում ասեմ, մասնակիցներից եմ, որ թանկ բաները չեմ առնում, գադջետները, եւ մեր սիրելի Մերուշը ինձ նվիրել էր մի հատ տենց այ հենց Նարեկի ֆանտաստիկ ժամացույցից։ Ու երբ որ մենք մտանք ծով, ու մի 3000 ատլետ կային ծովում, շատ սենց իրար ծեծելով գնում էինք առաջ, մի երկու բույոկ իրար ծեծեցինք, ժամացույցս մեկը սենց այսենց գցեց ու փոքվեց ընկավ այդ Բադրիատիկ ծովում էինք, սենց ձեռներս դրեցի մեջը չկարողացա գտնել ժամը, մի երևի տխուր էի, բայց սենց ծովի մեջ էլի մի 500 մետր խորքի մեջ սենց գլուխս բարձրացրեցի 3000 ատլետի մեջ, Կարապետյան Արան, ես մեր սիրելի Արան, որ այստեղ նստած է, եւ մեր մյուս ատլետ Դավիթ Հարությունյանը, այդ 3000 հոգու մեջ ես գլուխներս բարձրացրեցինք ծովում, նայեցինք իրար, ասենք տղեկ բարլուս ինչ կա, մերոնցից մեկը ասեց ուտելու ինչ կա մոտներդ, ծովի մեջ, ես էց ասի տղեկ ձեր ժամ չունեմ, ժամը սկորավ, բայց հետո լավ է էներ, որ ամբողջ ռեյսի ընթացքում բոլորը գիտեն ես ժամը կորցրել եմ, մի հատ շտրաֆ էի ստացի արանքում, սաղին ժամ էի հարցնում, արագություն էի հարցնում, սենց այդ 180 կիլոմետրի վրա ոնց որ քո բակում քշես, բայց այդ ֆլամինգոների մեջ մի հիանալի զգացմունք կա, այդ մանավանդ բոլորս ֆլամինգոներին տեսա՞ք։ Դու ֆլամինգո ես տեսել։ Բայց թողը գեղեցիկ պատմել էշի տրակ դեմքիս։ Էսի չի։ Բայց ֆլամինգո ֆլամինգո ներեք արտահայտության համար այդ ֆլամինգո ես մենակ այստեղ ֆլամինգո Բայց այդ ֆլամինգոն մի կողմ մի հատ շատ կարևոր բան բացթողեցինք, որ այս ամեն ինչը նաև ասենց հրաշալի առիթ է ճամփորդելու։ Օրինակ ես ասենց մոտակա տարիներ չէի գնալու Դուբայ, դրա խաթր գնացի եւ Սանտա Ռոզայում են որ պետքա գնայինք, հաստատ չէի գնալու երբևէ Սանտա Ռոզա
ու հիմա էլ չեմ գնում։ Տերի չէ գնալու։ Նեո սա Սան Մարտոսայում Կալիֆոռնիայի ամենահին full distance race-ն է, կոչվում է Wildman, կգնանք կանենք։ Ուզում եմ ասեմ, դու ամեն ինչ տեսնում ես, համ լողում ես, համ սաղ քաղաքն ես տեսնում, որովհետև այդ 90 կամ 180 կիլոմետրի ընթացքում, հետո մի հատ վազում ես, այս լավ experience է ու լավ առիթ է, ասենք ընտանիքով ճամփորդել, հա։ Երկրորդում եք։ Եթե հարուստ ես, այո։ Կոբուլեցիում չկա, Ironman չեն անում, Չէ։ Սոչիում կա Iron Star-ը, ռուսական բրենդը, բայց եթե փող շատ չկա, դա Սևանն էլ ստացվում։ Այո, իդեպ մենակ Ironman-ը չի, մենք մեր հայկական Savage of Sevan ունենք, Iron King ունենք, բայց եթե ուզում ես այդ կարմիրեն Դավիթի հակը տեսնում եք, որ կա այն կարմիր մտառը, եթե ուզում ես իրան կրես, պետք է այսքան պարապես, այսքան ժամանակ ծախսես ու դառնաս Iron Man, որ լսես, որ ինչ-որ մեկը քեզ ասում է you are an Iron Man։ Okay, մեր մի ժամը մոտեցավ ավարտին, եթե ինչ-որ տես կարճ մեսիջներ կա, որ բոլոր հետաքրքրվողներին կուզենայիք ամեն մեկը ասել կամ ինչ-որ փուճուր խորհուրդներ, հիմա այդ պահն է։ Տենց առանց ինչ-որ խոսքը փոխանցելու, տենց ուղղակի ինիցիատիվան վերցրեք։ Մերոժն է ուզում ասի։ Ես ուզում եմ ասել, որ մենք արտակի հետ շատ ուզում ենք գնայինք Լանզարոտե, հույսով եմ մի օր կետանք Լանզարոտե։ Մերուժ այսօր դու Լանզարոտե բառը չպետք է ասեի։ Այսօր լրիվ ուրիշ իմաստ է ստանում Լանզարոտը, բայց ես ձեր հետ գալիս եմ։ Ես ձեր որտեղ այդ կղզու շուրջ քշում ես ու այլանդը կղզու շուրջ չի, ցավոք սրտի կղզու ամենաբարձր տեղն եք բարձանում միշտ։ Ու ամենածանր Ironman-ն է, հենց որ ես ձեզ ցավակցում եմ։ Ես չեմ Iron Man պետք է անել։ Էլ ինչ եք։ Ժողովուրդ ջան, ես իմ խորհուրդով, ես իմ փորձով ուզում եմ ձեզ ասեմ, որ կին ամուսին ով որ լսում է մեզ, փորձեք հեծանիվ նվեր ստացեք կամ նվեր տվեք, լավ սկիզբ ասեմ ձեզ իմացեք։ Մի վախեցեք, այս ամեն ինչ որ պատմում են, այս դու չես հասկանում թե ոնց, այսի հետո ես դու վերլուծում։ Կարևորը նպատակ ես դնում, կարևորը պարապում ես ու կարևորը լավ ֆինիշ ես անում։ Սկսեք, որ օրը սկսում եք, այդ օրը իմացեք, որ դուք արդեն Iron Man եք։ Դե նայեք, Ժողովուրդ ջան, ես 55 տարեկան եմ, բայց սենց մոտորապես 35 եմ, չէ՞, երևում, այդ սա Iron Man-ից է։ Այդ 15 տարին հեծանիվի վրա է։ Ընդամենը ամսի 9-ին 2 օր առաջ զանգում էինք բոլորս Վագին, շնորհավորում էինք հաղթանակի կապակցությամբ, ոնց որ ինքը առաջիններից էր մտել Բերլին, բոլորս զանգեցինք, շնորհավորեցին։ Իմ կողմից ես կասեմ, որ այդ զգացումը, որ դու ֆինիշ ես անում, չնայած ես կեսն եմ ֆինիշ արել, ես Ironman ֆինիշ չեմ արել, կեսը։ Բայց Նարեկ ջան, քեզ մալադեց, որ միշտ շեշտում ես, որ դու կեսն ես արել, մալադեց։ Որ թե չես էի շեշտել։ Այդ զգացումը, որ դու սենց գալիս ես ու դու դա արեցիր, դες անմոռանալի է, ու հիմա արդեն սենց մի քանի ամիս անցել է, իմ մոտ մեկ այդ զգացումն եմ լավ հիշում, մեկ էլ են առաջի պահը են, որ տենց ցուրտ պլաժում կանգնած ես ու հեսա պետքա ստարտը տան, ու դու սենց նյարդայնացած ես, ինչ-որ սենց չգիտես ոնց կգնա, երկու հատ անմոռանալի զգացմունք է, որ այդ ամեն ինչը արժի։ Կարելի է ես էլ մի բառ փոխանցեմ մարդկանց։ Ուզում եմ խնդրեմ, որ պատճառաբանություններ սպորտով չզբաղվելու, եռամարտով չզբաղվելու լիքը կարելի է բերել, բայց ժամանակ չկան, երբեք չի կարող լինել դրա այդ պատճառաբանությունը, որովհետև ոչ մենք բոլորս աշխատում ենք, հա, գործ ունենք հիմնական, բացի մեզանից, եթե աշխարհում Ironman-ով եռամարտով զբաղվող մարդկանց նայում եք, հիմնական մասն են, հիմնական աշխատանքով, եւ եռամարտով զբաղվելը, քանի որ մեր սպորտում մի քանի սպորտաձևերի համակցումը, դրան զուգահեռվում է նաեւ ճիշտ ծնունդը, ճիշտ քնելը, ճիշտ ապրելակերպ եւ այլն, ինքը օգնում է նաեւ կյանքի մնացած ասպեկտներին, որպեսզի կարողանաս ճիշտ ռեսուրսի բաշխում, ժամանակի բաշխում եւ այլն։ Այսինքն ժամանակ չունեմը չի կարող երբեք լինել արդարացում առողջ ապրելակերպով չզբաղվել, հատկապես եռամարտով չզբաղվելու համար։ Ժողովուրդ մի բան ես կուզեմ ասեմ, ավելացում որպես Սաթիկի ասացին, անցած տարի որ պարապում էի Ironman-ի համար, այդ ժամանակ երկու գործ էի անում, երկու full time գործ էի անում,
ու Ironman-ը հասցնում էի պարապեի ու դաժե ասեմ օգնում էր ինձի, քանի որ ասենք նստած մտավոր հա ես ծրագրավոր Արմեն, փսակվի, Արմեն, այդ սա կանցնի, որ փսակվես, արագ կան։ Լավ, այջան։ Բայց այս պայմ չեմ փսակված, հա, ու ոնց որ պարապմունքները միացած յուրօրինակ էներգիա են տալիս, որտեղ ես նստած մտավոր աշխատանքից հետո դուս ես գալի մի ժամ վազում ես, մի ժամ լողում ես կամ մի քանի ժամ հեծանիվ ես քշում, ասես ամբողջովին իսկ թափվում ես, ասես կոպիտ ասած refresh ես լինում ու գալիս ես շարունակում ես գործը։ Այսինքն ինքը մի հատ կյանքի բալանս է բերում, որ դու համ կարաս գործ անես, համ կարաս սպորտով զբաղվես, համ կարաս լիքը sense հետաքրքիր մարդկանց հետ շփվես, sense լավ խմբերում լինես ու շատ դրական կողմեր ունի։ Իսկ երկրորդը որ ուզում էի որպես խորհուրդ տալ, շատ արապողներ կան, որ արապում են ուղակի ինչ որ ցույց տալու, որ իրանք ուղակի Ironman են կամ իրանք հասել են, հա։ Դա լավ է, բայց դա չի կարող օգնել ձեզի հասնել դրան, քանի որ պետքա սիրով անեք։ Այսինքն ընթացքը պետքա սիրեք, այսինքն այն դուրս գալը հեծանիվ քշելը առավոտվա ժամը 6-ին կամ 5-ին, պետքա դա հաճույքով անեք։ Ինչի եք անում։ Պետք է հաճույքը զգաք։ Հենց այդ հաճույքը զգացիք, իմացեք, որ ասենք sense շատ կարճ ժամանակում կհասնեք շատ բարձր արդյունքների։ Քանի որ եթե դուք հաճույքով եք անում, ոնց որ արդյունքը ավելի հասանելի է, որտեղ դուք չեք կռվում ինքներդ ձեզ հետ, այ ոնց պետք է ես ժամը 5-ին զարթնեմ, այ ոնց պետք է ես հիմա դուրս գամ սկսեմ վազելը, ես հոգնած եմ եւ այլն։ Մի խոսքը փորձեք հաճույքով անեք ու շատ արագ արդյունքների կհասնեք ու հաճույք կստանաք նաեւ այդ process-ից։ Կներեք, որ չարաշահում ենք համբերությունը եւ ժամանակներ ենք շատ խլում, բայց պիտի ասեմ, էլի Արմենը ուղակի չի ասում այս բառերը։ Մենք շաբաթական մեկ անգամ, երբ որ թույլատրված են խմբային մարզումներ, կասկադի աստիճաններում պարապմունք ունենք, ու տենց մենք քանի այդ 555 աստիճանը խելոք վազում ենք, Արմենը հասնում է 2 անգամ պտտվի այդ աստիճանների վրա, հետո սենց ժպիտով գալիս է կանգնում է կողքը, դու հեվալով բարձրանում ես այդ աստիճանը, հաճույքով, պետքա զգաս, որ դա թռիչքով է պետք բարձրանալ, այսինքն ինքը իսկապես վայելում է պարապմունքները, հենց այնպես բառերով չի ասում։ Մի բան էլ ես ասեմ, մեր Սատիկի օրինակով, ոնց է հիմա կյանքը ասում է never give up, չհանձնվես, չէ։ Սատիկը պատմեց իր փորձից տրիաթլոնի, որ 2 անգամ ձախողվել է, բայց երբեք չի հանձնվել։ Իրոք սա դառնում է ապրելակերպ, քո օրդ, քո ժամդ ոնց կազմակերպես, երբեք պետք է չհանձնվես։ Սա զուտ սպորտաձև չի, մարդիկ ասում են, քեզ տանջում։ Ես օրինակ ինչ չեմ տանջում, ես հանգստանում եմ, սպորտ անելուց հանգստանում եմ, այս սպորտով զբաղվող վատ մարդ չկա, եթե ուզում ես իրոք լավ մարդկանց հետ շփվես, պետք է զբաղվես նաև սպորտով։ Էլի տենց իմաստության փոքրիկ ինչ-որ գնդիկներ կան։ Եթե չկան, մի հատ վերջի փոքր գնդիկ էլի, շատ դու մի հատ ասա ինչքան ես արդեն քշում նոր։ Մի ժամ 26։ Քանի կիլոմետր ես անցել սա։ Կիլոմետրը չեմ ասի։ Ամեն մեկի տրեները տարբեր են։ Որ մենք հիմա ասենք խոսում ենք եռամարտից ու Ironman-ից եւ ամեն այդպես բարդ բաներից, ձախողումներից, թանկրակ արտասահմանյան ճամփորդություններից, հեծանիվների կորցնելուց եւ հեռախոսամացույցների թանկանոց կորցնելուց եւ այդ ամենը պետք չի որ այդպես թանկ լինի, ու պետք չի որ այդպես դժվար լինի, ու պետք չի որ սկիզբը այդպես մեծ նվաճումների ուղղությամբ գնա, պետքա փոքր նվաճումներից սկսել երևի, եթե կարող եք մյուս 5 կիլոմետր վազքին երբ որ կլինի, փորձեք գալ, մասնակցել, միանալ, տեսնել ժողովրդին, մենք մեր վրայից վատ հոտ ա գալու, որ մենք մարզում ենք, բայց շփիտները ապահովված են, այսինքն այդտեղ համ լավ է, համ վատ է, դե հիմա կգաք տեղին կտեսնեք։ Հա, այդ անպայման դա բոլորին տենց հասանելի է, որ հետաքրքրվում է հաստատ այդ 5 կիլոմետրը ինչ-որ մի մեծ բան չի ու Դավիթ վերջը Դավոն իր ֆիգուրան ցույց տվեց։ Այո, եւ վերջում ուզում եմ ասել, հա որ ֆանտաստիկ մարդկանց խումբ է, այն որ
Вообще տենց ընդունված է, չի ասել 30 տարեկանում էլ տես նոր ընկերներ ձեռք չես բերում, տես բան չկա, լիքը նոր ընկերներ ենք ձեռք բերում ու շատ հաճելի է ասում այդ ամենը ու սպասում ես որ գնաս ու մարզվես։ Այդ Իրե Նարեկ ջան, շեղեն մի բա, նաև ինչ բենեֆիտներ ունի այս ամեն, դեռ նոր շեղվեցի մեդալ հետ էի կախում տեղը, հարցրեցի կատակել, բենեֆիտներից մեկն էլ այսինքն Այո, շատ տպավորիչ է ու այն որ հասկանում եմ ինչքան ես դրա համար տանջվել ու բայց նաև հաճույք է ստացել։ Այդ տանջվելը իրականում շատ պայմանական տանջվել է։ Սա կլինի պարբերական մեր երկաթե ապրելակերպը հետո կխորանա ինչ որ տարբեր այլ ավելի սպეციფიկ թեմաների հետևեք մեզ դուք էլ խորհուրդ տվեք ինչը կուզենաք ավելի շատ իմանալ օրինակ գիտեմ որ դες նիհարելն է շատերի մոտ ակտուալ թեմա մենք ամեն ինչի մասին ավելի այսպես մանրամասն կխոսենք ու մարզվեք էլի Ում եկել ում չեն ուզում տեսնեն ասեն չգա anything is possible, anywhere is possible. Այդ ծոնները ջիջիլ կծեց վերջում։ Դա, սիրուն է։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, կհանդիպենք մեր այս յուրահատուկ podcast, հա, podcast-ում։ Սրա երկրորդ էպիզոդում։ Merci. Bye.